Գերմանիայում պատահարի հետևանքով մահացել են ՎԿոնտակտի գլխավոր տնօրենի առաջին տեղակալ Վլադիմիր Գաբրիելյանն ու ընկերության գնումների գծով տնօրեն Սերգեյ Մերզլյակովը։ ՌԻԱ Նովոսիին հայտնել են հոլդինգի մամուլի ծառայությունից։ Այսօր առավոտյան հայտնի է դարձել, որ Վլադիմիր Գաբրիելյանն ու Սերգեյ Մերզլյակովը մահացել են ողբերգական միջադեպի արդյունքում։ «Մենք սկսում ենք հարազատների, մտերիմների և ընկերների հետ», ասված է հաղորդագրության մեջ։ Տղամարդիկ համարվել են անհետ կորած, նրանց որոնումները բարդացրել են անբարենպաստ եղանակային պայմանները։ Բարբերականի աղբյուրի տեղեկություններով առավոտյան նրանց մարմինները հայտնաբերել են գետի ափին սրտահարության ախտանիշներով։ Ըստ նախնական տեղեկությունների, Գաբրիելյանն ու Մերզլյակովը մասնակցում էին ամենագնացների էքսպերտիզային։ Տղամարդիկ հատում էին Շոինյան գյուղի տարածքում գտնվող գետը, երբ նրանց մեքենաները շրջվել են գլորվել դեպի ծովը։ Նույնը տեղի ունեցել նաև նրանց ուղեկիցների Գաբրիելյանի կնոջ Ալյոնայի և Սերգեյ Օլսեչիի հետ, սակայն նրանց հաջողվել է ապտուրս գալ, ուր նրանց օգնել են տեղի երկու բնակիչները։